Hargeli, Nachagahoch, Sireli, Gorzenkerner. Անցած մի քանի օրերը եղել են կյանքիս թերևս ամենադժվարին օրերը, քանի որ ստիպված եմ եղել կայացնել չափազանց դժվար որոշումներ. Անցած շաբաթավերջին ես հայտարարեցի ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցությունից հեռանալու մասին. Դա որոշումներից ամենադժվարինն էր, քանի որ ես ստիպված եմ հեռանալ ինձ շատ հարազատ թիմից, որի հետ մի քանի ամիս առաջ մասնակցել եմ ընտրությունների, անցել եմ դժվարին ճանապարհ, հաղթահարել եմ բազմաթիվ մարտահրավերներ. Այդ որոշումը, սակայն, անխուսափելի էր, ինչի մասին ես խոսել եմ իմ ընթերցակ հայտարարության մեջ. Իրականում իմ այդ որոշման խորքային դրդապատճառները կապված են ոչ միայն ու գուցե ոչ այնքան բուն Լուսավոր Հայաստան խմբակցության, որքան մեր ընդհանուր քաղաքական համակարգի, այդ համակարգի ախտերի հետ. Ես համոզված եմ, որ Նոր Հայաստանը, որի հիմքը դրվել է 2018 թվականի Թավշյա հեղափոխությամբ, կարիք ունի միանգամայն նոր քաղաքական համակարգի, նոր քաղաքական գաղափարների ու սկզբունքների, նոր քաղաքական մտքի ու ընդհանուր առմամբ նոր քաղաքականության։ Ցավոք, ես այդ նոր քաղաքականությունը չեմ տեսել և չեմ տեսնում ոչ Լուսավոր Հայաստանում, ոչ մնացած հատկապես խորհրդարանական ուժերում։ Ցավով պետք է արձանագրեմ, որ ախտահարված քաղաքական համակարգի արտահայտություններն առկա են ինչպես ինձնից աջ և ձախ, այնպես էլ կենտրոնում գտնվող պատգամավորական խմբակցություններում։ Հենց այդ ախտահարման հետևանքն է այն, որ մենք հեղափոխությունից 1.5 տարի անց ունենք այնպիսի չլուծված ճգնաժամային իրավիճակներ, ինչպիսին ունենք սահմանադրական դատարանում, այնպիսի կնճրոտ ճգնաժամ, ինչպիսին ունենք ամուսարի հետ կապված խնդրում, այնպիսի թերի ու կիսատ իրավիճակ, ինչպիսին առկա է կապված սահմանադրական և դատաիրավական բարեփոխումների ու անցումային արդարադատության հետ և այլն։ Այսինքն, լայն իմաստով, մենք ունենք խորհրդարան, որը մեղմ ասած համարժեք չէ պետության ու հասարակության առջև ծառացած մարտահրավերներին ու խնդիրներին։ Ասվածը, ինչպես ասացի, վերաբերում է թե իշխանական և թե ընդդիմադիր խմբակցություններին ու քաղաքական ուժերին։ Կրկին ցավով պետք է արձանագրեմ, որ այդ անհամարժեքության համախտանիշը վերաբերում է ոչ միայն ներքին կյանքին, ինստիտուցիոնալ խնդիրներին, այլև արտաքին քաղաքականությանը։ Հեղափոխությունից 1.5 տարի անց մենք տեսնում ենք Հայաստանի կողմից վարվող անատամ, իներտ արտաքին քաղաքականություն, որը որևէ աղերս չունի հեղափոխության հիմքում ընկած գաղափարների հետ։ Թավշյա հեղափոխությամբ մենք բարեբախտաբար ստեղծել ենք ժողովրդավարական պետություն, սակայն դժբախտաբար շարունակում ենք վարել այն արտաքին քաղաքականությունը, որը իրականացնում էր նախորդ ավտորիտար իշխանությունը։ Անցած 1.5 տարիներին մենք այս դալիճում չենք լսել մեր արտաքին քաղաքականության վերափոխման անհրաժեշտության մասին ծրագրեր, թեզեր ու գաղափարներ։ Մենք շարունակել ենք նախկին իներցիան, այն դեպքում, երբ ժողովրդավարացած Հայաստանը, վերափոխված Հայաստանը պետք է աշխարհի հետ հարաբերվեր ու խոսեր միանգամայն այլ, նոր լեզվով, նոր օրակարգերով ու նախաձեռնություններով։ Հարգելի գործընկերներ, անկեղծ լինենք, մենք ապրում ենք մի իրավիճակում, որում խորհրդարանը պետք է ձգտի համարժեք լինել երկրի ինչպես ներքին, այնպես էլ արտաքին մարտահրավերներին ու խնդիրներին։ Մեր այս հավաքական անհամարժեքությունը իրողություն է, որից պետք է ոչ թե փախչել, այլ դուրս գալու, հաղթահարելու ուղիներ գտնել։ Այդ ուղիները կան, այդ ճանապարհներն առկա են ինչպես այստեղ խորհրդարանում, այնպես էլ խորհրդարանից դուրս։ Բազմաթիվ առողջ միավորներ ու անհատներ կան։ Դրանք այն միավորներն ու անհատներն են, որոնք մտահոգ են անցյալ տարի մեր երկրում սկիզբ դրված պատմական հնարավորության շարունակականությամբ և որոնք պատրաստ են ամեն ինչ անել հանուն այդ վերափոխումների շարունակականության ու վերջնական հաղթանակի։ Ես հետ այսու արդեն անկախ պատգամավորի կարգավիճակում անելու եմ առավելագույնը այդ սուրբ նպատակը իրականացնելու նպատակով անհրաժեշտ ուժերին ու անհատներին համախմբելու, միավորելու ու նրանց ներուժը ի բարօրություն Հայաստանի պետականության ու հայ ժողովրդի
ծառայեցնելու համար։ Աստված բոլորիս պահապան։ Ամեն։